این که هم هر چیگاره خواستیل از خاکی به این داره آی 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 وای که زایستم وای وای که زایستم وای آزاد انگاخ پیاتیا لایستان Azadlıkken yergi. Ha, bu da mümkün laf olsun. Orta tığı tığı. Azadlıkken yergi. Un taran. En ne tığım var. Besam laf olsun. Aa, an azadlıkken yergi. Ha, azadlıkken yergi. Hayır, hayır. Hadi renk vakt uzun meyin. Laf olsun meyin. Nera hoselu. Hosela, ink kağıkakan hetapındık taran hamarem. Որ իմ ընկերներից տարան, ես հուսով եմ էլ որևէ մեկի չեն տանի, կարծում եմ խոսքը այդպես բարդ չի եղել, ինձ չեն տանի, բայց որ տանելու երեք ժամ տանելու եմ հասնում եմ, մենք շատ անալու ենք հարգելիներս, ոնց ուզում եք մտածել, մեր երկրում մենք, ես պատրաստ եմ ու ինձ ինչ հատերից ինձ ովքեր ճանաչում են գիտեն, որ ես համառեմ եւ գնալու եմ մինչև վերջ, ես գնալու եմ մինչև Հայաստանում տիրի արդարություն, իսկապես եմ ասում, թեկուզ ուրիշ իշխանություն կա ինչ, ես չեմ հանգստանա, մինչև արդարության շունչը չմտնի Հայաստան։ Դուք այդ բանը բարձ ասեք։ Դե ինչ ասեմ ախպերս, ինչ ասես, ասաքե որ ձեր տարած ձեր տարած ինչ արդներ։